Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, ցավոք այս ընթացքում փաստացի ակնհայտ դարձավ, որ ձեր գլխավորած կառավարությունը տապալեց և ձախողեց երկրի կառավարումը բոլոր ոլորտներում, տապալեց երկրի տարածքային ամբողջականությունը։ Ես խնդրում եմ դահլիճում լռություն։ Եվ հիմա մեկը մեկի հետևից դուք նախարարներ եք փոխում, մարզպետներ եք փոխում, և հետո դրանով ինչու եք ուզում հասնեք։ Արդեն ակնհայտ է, որ դուք ձեր կառավարումը ի վիճակի չի եղել պրոֆեսիոնալների թիմ հավաքել և երկիրը կառավարել։ Արդյոք մեկ անգամ ձախողվելը բավարար չէ ձեզ համար, ինչ եք կարծում։ Պարոն Եղազարյան, կարծում եմ, որ դուք իրավունք ունեք ունենալ ձեր գնահատականը, բայց էլի ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստին, որ մեր բոլորի ջանքերը պետք է գործադրված լինեն նրան, որ այդ գնահատականը տալու հնարավորություն ունենա այն սուբյեկտը, որը վերջնական գնահատական տալու իրավունք ունի, և խոսքը Հայաստանի Հանրապետության ժողովրդի մասին է։ Ես կարծում եմ, որ մենք կունենանք այդ առիթը, և ժողովուրդը հնարավորություն կունենա գնահատել և մեր գործունեությունը, և ձեր գործունեությունը, և մյուսների գործունեությունը։ Իսկ այս պահին կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունում կարծիք ունենալու ազատությունը երաշխավորված է, առավել ևս ազգային ժողովի պատգամավորի, և դուք կարող եք բնականաբար արտահայտել ձեր կարծիքը և տեսակետը։ Արձագանք։ Պարոն Փաշինյան, դուք փաստացի ապացուցեցիք, որ ի վիճակի չէիք և ի վիճակի չեք երկիրը արդյունավետ կառավարելու, դուք պետք է օր առաջ հեռանալ և հնարավորություն տաք փրկել այն, ինչ դեռևս մնացել է մեր երկրից, և ուզում եմ հարցնել, ինչու չեք հեռանում, հեռացեք վերջապես և տվեք այդ շանսը, որպեսի թեկուզ ժողովուրդը որոշի, թե ով պետք է կառավարի այս երկիրը և հանի այս ծայրահեղ ծանր վիճակից։ Նու գործնականում նախորդ ձեր խմբակցության ներկայացուցիչների հնչեցրած նախորդ հարցերը այդ ծիրի մեջ էին, ես կարծում եմ, որ նույն հարցին տարբեր պատասխաններ չեմ կարող տալ, և իմ պատասխանը նույնպես նույն ծիրի մեջ է, ինչ որ արդեն ասացի։ Շնորհակալություն։